հիմնականություն գործադրում կին պատգամավորների նկատմամբ եւ անկեղծ ասած ինձ զարմացնում է իշխանական թիմի կին պատգամավորների պահվածքը, ովքեր լռում են, սա բումերանգ է, հասկանում եք, եւ բնականաբար մենք ունենք մեր ժողովրդի աջակցությունը, բայց գիտեք ժողովրդավարական կարգախոսներով իշխանության եկած ուժը մենք տեսնում ենք, որ այսօր շատ ավելի բիրտ մեթոդներ է կիրառում իր ընդդիմախոսներին լրացնելու. Ասեմ շատ պարզ մի բան, հանկարծ չմտածեն, թե որևէ մեկը վախեցած է, ուրեմն մեր մեջ վախեցածներ չկան, մեր մեջ իրենց սկզբունքներից հրաժարվողներ չկան. Եթե մենք դուրս ենք եկել, ուրեմն մենք հաշվարկել ենք այս իշխանության ստորության եւ նենգության բոլոր հնարավոր քայլերը, որ կարող է բոլորից դեմ այդ թվում ինձ, որ թվում է թե աբսուրդագույն բանը կլինի, շինծու գործեր հարուցել, փորփորել, քրքրել մեր անձնական կյանքերը, ամեն ինչի ընդունակեն, ասում եմ, ամեն ինչի պատրաստ ենք, որևէ բանից չենք վախենում, որևէ բանի առաջ չենք այսպես, հա, որևէ բան մեզ չի ստիպելու, հա, որևէ ռեպրեսիա մեզ չի ստիպելու հետ կանգնել, ուրեմն մեր, ուրեմն խնդրից երկրում հաստատել օրինականություն, ինչ էր արել Բարգավաճ Հայաստանը, ընդամենը ասել էր, որ այս ոլորտներում արձանագրված է ձախողում, եւ եթե իրենք կարծում են, որ այս կեր իրենք կարող են լրացնել ընդդիմությանը, ապա պիտի ասեմ, որ սկսված է այս իշխանության այսօր դրվեց այս իշխանության վերջի սկիզբը, խնդրում եմ իմայս հայտարարությունը արձանագրեք եւ կտեսնեք, թե ինչ արագ ուրեմն այս իշխանությունը կնքելու է իր քաղաքական մահկանացին։ Իսկ ազգային ժողովի դիրքորոշումը անձեռնմխելության հետ կապված եւ նման հարց բարձրացած, ինչպես է գնալու։ Ես չգիտեմ, ես վստահ եմ, որ իշխանությունը մեկ միասնական կոճակ դարձած քվեարկելու է կողմ, եթե կարգիք ծառուտ մի րոպե անգամ չեմ կասկածում, չնայած ասեմ, որ խորհրդանական ինքայերի խմբակցության մեջ կան բավականաչափ թվով պարկեշտ, ուրեմն պատգամավորներ, նաև մարդիկ, եւ ես չգիտեմ նրանց վրա պրեսինգը ինչ կարգի կլինի, բայց ես ուզում եմ նրանց բոլորին ասել, չմոռանան վաղվա օրվա մասին, չմոռանան, որ վաղը գալու է յուրաքանչյուրի եւ յուրաքանչյուրիս պատասխանատվության ժամանակը։ Ես հույս ունեմ, որ իշխանությունը ստապ կգնահատի ստեղծված իրավիճակը, չի գնա իր վիճակը առավել բարդացնելու այս, ինչ ասեմ, ապօրինի եւ բիրտ ճանապարով։ Իսկ ինչ քայլեր եք դուք այդ դեպքում անել։ Մենք պատրաստ ենք Հայաստանի սահմանադրությամբ մեր իրավունքները, մեր քաղաքացիների իրավունքները, մեր կողքը կանգնած քաղաքացիների իրավունքները պաշտպանելու բոլոր քայլերին չենք ընկրկելու, հետ չենք կանգնելու, մեզ հնարավոր չի ճնշել, թող բոլորիս կալանավորեն, ձերբակալեն։ Բարգավաճ Հայաստան խմբակցության բոլոր պատգամավորները դրան պատրաստ են, եթե մենք ուրեմն այսօր հիմա ուրեմն այստեղ կանգնած պաշտպանում ենք բոլոր այն մարդկանց իրավունքը, ովքեր ասում են, թույլ չենք տալու մեզ վերեցնել, ուրեմն մենք գիտակցում ենք բոլոր հնարավոր հետևանքները, ինչի ընդունակ է այս իշխանությունը։ Ես Օրաբյան դիտարկում եմ այս սցենարը, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ամբողջությամբ մանդատները վայրկենի։ Դա ինչ կտա։ Նոր ընտրություն երբեք չի լինի, ես խնդրում եմ ուսումնասիրել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, սահմանադրագետների հետ կարծում եմ դեռ ես շատ ժամանակին, երբ որ ընդունում էր սահմանադրությունը այս հարցը քննարկել եմ, դա չի բերի, իրանք ունեն, ես որքան տեղյակ եմ, այնքան թվով պատգամավորներ, որ դա չի բերելու խորհրդարանի աշխատանքի կազմակերպման։ Շնորհակալ եմ։